Հեռանկարներ եթերում, հեռանկարում այսօր կրկին մենք քննարկում ենք ավտոմեքենաների ապահովագրության թեման, քանի որ ժամկետը, ինչպես գիտեք, սպառվել է եւ հունվարի 1-ից գործում են արդեն օրենքից բխող կանոններ, այն է տուգանքներ, դուք նշեցիք, որ այդ հաշվիչը միացված է արդեն, նրանք ովքեր չեն ապահովագրել, արդեն 5000-ական դրամով յուրաքանչյուր 10 օրը մեկ անգամ, այսինքն հունվարի 11-ին առաջին 5000 դրամը հաշվի գրվեց այն տրանսպորտային միջոցի սեփականատիրոջ նկատմամբ, ով չունի ապա պայմանագիր։ Մեկ տարին ոչ 50000-ից ավելի գումարի չափով։ Ես մի մասնավոր հարց ճշտում եմ անցնեմ, ով է այստեղ կենտրոնական բանկը, դուք հստակ կարող եք ասել եւ կարճ եթե կարելի։ Կենտրոնական բանկն է եղել ի սկզբանե այս համակարգի նախագծողը եւ ի կատարածողը։ Կենտրոնական բանկը երկու ֆինանսական որևէ շահագրգռվածություն երկու հիմնական նպատակ ունի, օրենք, առաջինը մեծ մասը սոցիալական, որ բոլոր նրանք ու մինչեւ այս պահը վնաս էր պատճառել եւ չոր փոխհատուցի, կփոխհատուցի։ Երկրորդ նպատակը եղել ուղղակի ֆինանսական համակարգի զարգացումը, մասնավորապես ապահովագրական շուկայի զարգացումը Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ինչու՞ մասնավոր ընկերությունների հետ։ Այն է ապահովագրական ընկերությունները, կենտրոնական բանկ եւ մասնավոր ընկերությունները, այստեղ էլ թյուրն բռնում կա որոշակի։ Ինչու է կենտրոնական բանկը գործ բռնում մասնավոր ընկերությունների հետ, եթե դա կարող էր անել ինքը։ Ըստ էության աշխարհի փորձը ցույց է տալիս, որ նմանատիպ ռեֆորմները, որոնք ընկալելի ռիսկերի ներքո են գտնվում, նպատակահարմար է միշտ իրականացնել մասնավոր ընկերությունների դեպքում հետ։ Կան ապահովագրական ռիսկեր, որոնք համարվում են բավականին բարձր ռիսկային, օրինակ՝ գյուղատնտեսության ապահովագրություն, եւ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ այդ դեպքերում լինում է պետական մարմինների ներգրավվածություն բուն ապահովագրության process-ում։ Այս դեպքում կենտրոնական բանկը, ունենալով նաև մանդատ ֆինանսական համակարգի զարգացման համար, նախաձեռնել է այս օրենքի ընդունումը, որը ընդհանուր առմամբ կբերի համ սոցիալական խնդիրների լուծմանը, համ ապահովագրական շուկայի զարգացմանը մասնավոր։ Մենք այստեղ որոշակի սկզբունքայնություն ենք դրսևորում։ Դա ինչ որ բանի հետ կապված է, ինչու հենց այս ոլորտում, ինչու հենց այս համակարգի հետ գործողություններով։ Կենտրոնական բանկը 2006 թվականին դառնալով նաև կարգավորման եւ վերահսկման համար ապահովագրական շուկայի պատասխանատու, բավական մեծ հետազոտական աշխատանք իրականացրեց, ինչպես կարելի է զարգացնել ապահովագրական շուկան եւ ի հայտ վերվեցին այն ոլորտները աշխարհով մեկ, որտեղ կան պարտադիր ապահովագրություն, որոնք բերում են հիմնականում այդ շուկայի զարգացմանը, եւ աշխարհում ամենատարածված եւ ընդունված ապահովագրության տեսակը պարտադիր դա այս ապա համակարգն է, որը եւ որոշում կայացվեց ներդրվել։ Այսօր մի հայտարարություն է տարածվել, հարցը ձեզ եմ ուղղում, պարոն Ավետիսյան, ըստ որի պարտադիր ապահովագրության նկատմամբ վերահսկողությունը խստացնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը եւ ապա համակարգը փետրվարի 1-ից պետք է տվյալներ փոխանակեն։ Համապատասխանորոշման նախագիծը կենտրոնական բանկի կողմից ներկայացվել է կառավարության հաստատմանը, հարցը հունվարի 13-ին իսկ պիտի քննարկվի, ինչ նշանակում խստացում։ Ես տեղյակ եմ, բայց հավանաբար ճիշտ կլինի, որ այս հարցին պարոն Վարդանյանը պատասխանի, որովհետև ինքը ընդգրկված է։ Ինչ որ բան այն չի, որ գնում է խստացման։ Բարդ համակարգ է ստեղծվել, որը միասնական տվյալների շտեմարանի մասին է խոսքը։ Մասնավորապես ստեղծվել է միասնական տվյալների շտեմարան, որը մեկ շտեմարանի մեջ հավաքագրվելու են և ապահովագրական ընկերությունների կողմից հավաքագրված տեղեկատվությունը և ոստիկանության շտեմարանից տրված տեղեկատվությունը։ Եվ համապատասխան սինխրոնիզացիա է արվում բոլոր այն ավտոմեքենաները, որոնք ունեն ապահովագրություն և որոնք չունեն, և այն ցուցակը ավտոմեքենաների, որոնք չունեն ապահովագրություն, վերադարձվելու է ոստիկանությանը, և այս պայդրությամբ արդեն մեկնարկման փուլում է գտնվում այդ համակարգը բոլոր ավտոմեքենաներում ոստիկաների տեղադրվելու են համակարգիչներ, որոնք օնլայն ուղղակի կապի միջոցով կարողանալու են ցանկացած պահին ավտոմեքենան ուղղակի ավտոմեքենայի համարարիչին մուտքագրելով ստանալ պատասխան, արդյոք տվյալ ավտոմեքենան ապահովագրված է, և եթե ապահովագրված է, որտեղ։ Եթե ապահովագրված չէ, ոստիկանները չունեն այդ համակարգիչները, այսինքն այդ գործողությունը անել դեռ չեն կարող։ Հունվարի 10-ից սկսել են արդեն փորձարկման փուլը, ես հուսով եմ մինչև շաբաթ ավերջ դա կավարտվի։ Դրանով իսկ կանխարգելվեն նաև
հավանական կեղծ կտրոնների, ես կցանկանայի անդրադառնալ։ Ես դա էի ուզում նշել, արդեն կան դեպքեր, երբ կեղծված կտրոնները։ Նպատակներից մեկը նա է, որ կբացահայտվեն կեղծ կտրոնները։ Այսինքն միայն ընդ որում ես նշեմ, որ կեղծ կտրոնի համար նախատեսված է 150,000 դուգանք, եւ բոլոր դեպքերում բոլոր տեսանկյուններով ձեռնտու է ուղակի ապապոլիս միանգամից ձեռք բերել։ Անգամ եթե կեղծ կտրոն է հայտայթում մարդը, բայց նա չի խուսափելու, չէ, այն դուժերից եւ դուգանքներից, որը տարվա ընթացքում ուղակի ժամանակավոր լուծում է դեռալիս։ Չէ, ինքը կարողանում է խուսափել կեղծ կտրոնով այդ դուգանքներից։ Ոչ։ Ինքը կարողանում է խաբել ճանապարհային ոստիկանին։ Այո, տվյալ պահին, բայց դուժերից եւ դուգանքներից նա չի կարողանում։ Այս պահին կարողանա խաբել, բայց մինչեւ համակարգը աշխատի, այսինքն օրինակ ճանապարհային ոստիկանը իր նոթբուքում հայտնաբերեց, որ նաեւ կտրոնը կարող է ստուգել ճանապարհային ոստիկանը, այսինքն սկսած փետրվարի 1-ից նաեւ չեն կարողանալու ընդամենը շատ կարճ ժամանակ են կարողանում։ Ես ուզում եմ մեր ճանապարհային ոստիկաններին համակարգի առջև պատկերացնել աշխատելիս։ Դուք հանդիպել եք կան արդեն այդպիսիները։ Ըստ էության ասեմ, որ բավականին լավ համակարգիչներ են, հեշտ օգտագործվող, եւ ես ավելի քան համոզված եմ, որ ստիկանները կկարողանան, այո, համակարգիչները կան, համակարգը փորձարկվում է եւ բավականին մատչելի ծրագիր է։ Առանձնապես բարդություններ չկան դրա օգտագործելու։ Կան գերիշխող դիրք ունեցող ընկերություններ, ապահովագրական ընկերությունների շարք։ Այս պահին ունեցած տվյալներով գերիշխող դիրք ունեցող, որպես այդպեսին չկա, կան որ սահմանն եք համարում այստեղ գերիշխող 35%-ը։ Կան 3-4 ընկերություններ, այս պահին նախնական տվյալներով 4 ընկերություններ, որոնք միասին մոտավորապես 70%-ը 75%-ը ամբողջ շուկայի նախնական։ Հասկանում եք հարցիս իմաստը, մենք հայկական իրականությունում ենք, այդ ուղղությունը բացառված չի, որ մարդիկ կգան համաձայնության կամ էլ կգտնվեն 1-2-ը, ովքեր կկարողանան շուկան հավաքել իրենց ձեռքը։ Տեսնում եք այդպիսի միտումներ։ Մստեյության ոչ։ Մենք նմանատիպ ով է դրա երաշխիքը տալիս, ով դու կենտրոնական բանկը պիտի երաշխավորի, որ այդպիսի բան տեղի չի ունենա։ Ըստ էության կենտրոնական բանկը ունի նաև այդպիսի մանդատ, ֆունկցիա, որ վերահսկի գերիշխող դիրք չլինի։ Սակայն համակարգը այս պահի դրությամբ կառուցված է այնպես, որ գերիշխող դիրք ենթադրում է շուկայի ազդեցություն գնային տեսանկյունից։ Այս պայդրությամբ, ինչպես եւ իմ կոլեգան կարող է հավաստել, որոշումը կայացված է բյուրոյի կողմից, որ գները միասնական են եւ գնային կոնկուրենցիա գալիք 2 տարվա ընթացքում ըստ էության չի լինելու։ Լինելու է սպասարկման որակի տեսանկյունից կոնկուրենցիա, եւ այդ տեսանկյունից արդեն կտեսնենք գալիք ժամանակաշրջանը, որ ապահովագրականները կլինեն ավելի լավ սպասարկման տեսանկյունից, որոնք ոչ։ Եվ միասնական գնային քաղաքականություն թերևս այն հիմնական այս քաղաքականության կողմ խոսող այդ հիմնական փաստարկը հենց գերիշխող դիրքի բացառումն էր մեր ապահովագրական շուկայում, ինչը օժտված էր բավական բացասական հետևանքներով։ Լսեք, մի մասնավոր դեպքեր եմ ուզում անդրադառնալ, թեև ժամանակը մեր արդեն սպառվում է, շատ եմ լսել, երբ մարդիկ ավտոմեքենայի տերը այստեղ չի, բայց այն անձինք, ովքեր այդ ավտոմեքենան շահագործում են լիազորագրերով, չեն կարողանում ապահովագրել այդ ավտոմեքենաները տիրոջ բացակայության ցուտ պատճառով։ Կարո՞ղ եք այստեղ տալ սպառիչ բացատրություն, ինչ անեն այդ մարդիկ։ Համապատասխան լուծումներ այստեղ տվել ենք, եթե նախ ասեմ, որ հասարակ լիազորությամբ լիազորագիրը առանց նոտարական վավերացմամբ տրանսպորտային միջոցի սեփականատիրը տերը կարող է լիազորել ցանկացած անձի իր անունից կնքելու ապահովագրության պայմանագիր ապահովագրական ընկերությունում։ Քաղաքացիական տիրոջ ավտոներողությունը անձնագիր, չգիտեմ ինչեր պետք են դրանք։ Այո, այո, անձնագրի պատճենները պետք են, տվյալները պետք են, այո։ Եվ եթե սեփականատիրոջ, սեփականատերը այստեղ չէ, բայց տվյալները կան, նրա մերձավոր ազգականը կամ բարեկամը, ընկերը, ով շահագրգռված է այդ մեքենայի պահպանության համար, նա կարող է դիմել ցանկացած ապահովագրական ընկերության, նրա անունից կնքելու ապահովագրության պայմանագիր։ Այս պահին նման լուծումներ կարողացել ենք գտնել։ Ապահովագրական ընկերությունները բնականաբար շահագրգռված են ավելի շատ ապահովագրել, եւ եթե այդ փաստաթղթերը չկան եւ ընկերությունը այնուամենայնիվ ապահովագրում է, ինչ որ կարգի խախտում, թե
օրենքի ընկերությունը իրավունք չունի առանց այդ փաստաթղթերի, ասենք անձնագրի պատճեի, առանց լիազորագրի, այո, չի կարողանալ, չի կարողանալ։ Եթե անում է, ի՞նչն է այստեղ, ով է դուժում այստեղ, ընկերությունը թե ապահովագրողը։ Այո, ի՞նչ առումով է դուժում։ Դե այդ մեքենան վաղը միշտ վթարի մեջ հայտնվի, ով պիտի պատասխան տա։ Մարդը կարող է ասել, ես ապահովագրել եմ, բայց մեղք ընկերությանն է, որ թույլ է տվել այդպիսի խախտում։ Հարցը հետևյալն է, որ սեփականատիրոջ համաձայնությունը պետք է լինի, որ ավտոմեքենան, ավտոմեքենայի պատասխանատվությունը հակառակ դեպքում չի կարելի, չէ, հնարավոր չի ապահովագրել։ Այն ընկերությունը, ով ապահովագրել է, դա կոպիտ խախտում է թույլ տվել, դա կանոնի խախտում է, այո, որտեղ կարող է այդ ավտոմեքենայի սեփականատերը չեր ուզում ավտոմեքենան ապահովագրել, այլ ուզում էր ապահաշվարել, որ իր ավտոմեքենան որևիցե մեկը այդ ընթացքում չվարի և բացասական պատմություն, եթե աստված չտա, չկուտակվի։ Քաղաքացիական օրենսգիրքը բացի դրանից սահմանում է նաև շահագրգիռ անձի անունից առանց լիազորագրի կնքվող գործարքի պրոցեդուրա է սահմանում, և այստեղ շատ կարևոր է, որ քանի որ այդ տեղեկատվական համակարգը իմ գործընկերը նշեց, որ արկա է, այդ տեղեկատվական համակարգում արտացոլվում են ամբողջ տեղեկատվությունը և վարորդների, և նրանց պատմության վերաբերյալ, և առանց սեփականատիրոջ համաձայնության որևէ հայտարարություններ անել տվյալ տրանսպորտային միջոցի հետ կապված, դա որոշակի բացասական հետևանքների ենթադրող գործընթաց է։ Տեսեք, ձեր ընդդիմախոսները նաև նշում են, ձեզ մեղադրում են հատկապես նրանում, թե որ պարտադիր ապահովագրության համակարգն անկատար է, մասնավորաբար այն հարցում, որ վթարից հետո վնասված գույքի գնահատման մեխանիզմները պարզ չեն։ Այսինքն, ինչ տարիքի մեքենա է, ինչ մաշվացյան մեքենա է։ Ես ասեմ, որ Հայաստանի ավտոապահովագրողների իսկապես այստեղ է ընդդարում, որ հիմնական Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի խորհուրդը հաստատել է ապահովորդում գրեթե բոլոր խաղի կանոնները։ Այլ հարց է, որ այդ խաղի կանոնները կարող են փոփոխելի լինել, կարող են հետագայում կատարելագործվել, բայց խաղի կանոններ առկա են, և դրանք ավելի լավ են, քան դրանց բացակայությունը, հա, և կոնկրետ և գնահատման մեթոդաբանությունը սահմանված է, և մաշվածությունը, և ավտոմեքենաների տարեթվերը, թե որ տարեթվերից սկսված է այդ մաշվածությունը հաշվարկում։ Այսինքն, միասնական խաղի կանոնները այս պահի դրությամբ ամբողջապես առկա են։ Բացի դրանից, բյուրոն մշակել և հաստատել է ապա ոլորտում պատճառների և վնասների փորձաքննություն իրականացնող փորձագետների որակավորման կարգ։ Այսինքն, փորձագետներ, որոնք վնաս և պատճառ են գնահատում, սրանք ևս անցել են որակավորման և բյուրոյում գրանցման փուլ։ Այսինքն, փորձագետները որակավորվել են, պրոցեսը կանոնակարգվել է, խաղի կանոնները հստակեցված են։ Եվ այս ամբողջը արտացոլված է մեր ինտերնետային կայքում, և միանշանակ այդպես չէ, խնդիրներ կլինեն հետևյալ նկատառումներով, կարող է հետագայում կատարելագործվեն, որոշակի բաներ փոփոխվեն, բայց խաղի կանոնները հստակ ամբողջապես սահմանված են։ Այսօր բավարարվենք ասվածով, մենք ճիշտ ասած շարունակում ենք ուսուցողական այս գիծը բացատրել մարդկանց, թե ինչ է նշանակում ԱՊԱ և ինչ պիտի ենթադրել ապահովագրման դեպքում։ Եվ ինչ կարող է լինել չապահովագրվելու դեպքում, դուք ասեցիք, որ չապահովագրվելու դեպքում դուժեր, տուգանքներ և ժամկետային փոփոխությունները բացառվում են, այդպես է։ Այո, արդեն բացառվել է։ Արդեն բացառվել է։ Այսպեսին էր այսօր հեռանկարը Վահան Ավետիսյանի և Վահե Վարդանյանի մասնակցությամբ։ Հաջողություն։